Շնորհակալ եմ, պարոն Կիրակոսյան, հարգելի գործընկերներ, սիրելի երևանցիներ, նախորդ շաբաթ ես խոսեցի այն մասին, որ մեր հանրային տրանսպորտում վճարումների հետ կապված ակնհայտորեն խնդրի արձանագրումը անելով մենք ունենք նոր մեխանիզմների կարիք եւ ուզում եմ մի քանի կարևոր տվյալ հնչեցնել նախորդ շաբաթվա միջինացված տվյալներով Երևան քաղաքում հանրային տրանսպորտից օգտվողների վալիդացիաների քանակը ավելացել է 15-ից մինչև իսկ 30% տարբեր օրերին համեմատած դրա նախորդ շաբաթվա օրերի հետ։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ որքան էլ որ դժվարին չէ այն գործընթացը, որով որ մենք անցնում ենք, դա կարևոր է եւ անհրաժեշտ։ Ուզում եմ առաջին հերթին իմ հիացմունքը հայտնել մեր վարորդների զսպվածությամբ եւ իրականում վարորդները ում աշխատանքային պարտավորությունն է, ում պայմանագրային պարտավորությունն է նաեւ հետեւել, որպիսի վալիդացիան իրականացվի, որպիսի կատարվի համապատասխան վճարումը եւ դրանից հետո իրականացվի վալիդացիան, իրապես տպավորիչ է եւ իրականում որքան էլ որ տարբեր անձինք փորձում են վարորդներին հունից հանել, նրանք մնում են հիմնականում անվրդով, ես ուզում եմ առաջին հերթին նրանց շնորհակալություն հայտնել, իրենց առանց այն էլ ծանր աշխատանքը հաշվի առնելով նաեւ այս կարևոր վերահսկողական ֆունկցիան իրականացնելու համար մենք ունեցել ենք մի քանի միջադեպեր, մեկ կոնկրետ շատ տհաճ միջադեպ, որը վերածվել է կռվի եւ հարձակում է եղել վարորդի վրա, ես գիտեմ, որ 3 անձինք ձերբակալվել են եւ ոնց որ 4-րդն էլ անցնում է համապատասխան գործով, ես ուզում եմ վստահ լինել, որ այդ անձինք պատժվելու են խստագույնս եւ իրականում որևէ ոտնձգություն վարորդների նկատմամբ դա միայն անհատ անձի նկատմամբ ոտնձգություն չէ, դա ոտնձգություն է քաղաքի նկատմամբ, դա ոտնձգություն է այս ամբողջ համակարգի նկատմամբ եւ ուզում եմ բոլորը իմանան, մեր վարորդները առաջին հերթին, որ մենք նրանց հետ ենք եւ մենք նրանց կողքին կանգնած ենք, իսկ բոլոր այն մարդիկ ովքեր որ գիտեք ոնց ասեմ չվճարող մարդը աչքերը կախ ամոթից գետինը մտնելու փոխարեն հələ մի հատ է ելույթներ ա ունենում, հələ մի հատ է հորթուբորթ ա գալիս, հələ մի հատ էլ ագրեսիվ ա։ Եվ մենք ենք մեղավոր, մենք բոլորս։ Նաև սիրելի երևանցիներ, ամենայն սիրով եւ հարգանքով բոլոր պարտաճանաչ քաղաքացիները, որովհետև իրականում մենք բոլորս մեր պարտքը կատարում ենք, մենք 2022 թվականից տենց տարի չի եղել, որ շարժակազմը չավելացնենք Երևան քաղաքում, նոր ավտոբուսներ, նոր տրոլեյբուսներ չգնենք։ Եվ ես ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել պարտաճանաչ Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիներին, ովքեր որ պարտաճանաչորեն վճարում են, եւ բայց արձանագրենք, որ այն մարդկանց ովքեր որ չեն վճարում, այդ մարդկանց մենք մեր sense որպես բեռ բոլորս միասին մեր վզին տանում ենք։ Ինչու եմ այսպես ասում, որովհետև օրինակ ինչ են ասում այն մարդիկ, ովքեր որ չեն վճարում, ասում են տեղ չկա ավտոբուսում։ Այս հաշվարկը ցույց է տալիս, որ շաբաթական մի 70-80 միլիոն դրամի չվճարում ունենք, այս հաշվարկը։ Սա ինչ է նշանակում, որ շաբաթը 2 ավտոբուսի նոր ավտոբուս կարայինք առնեինք, շաբաթական, այդ չվճարողների հաշվին։ Այսինքն իրենք բողոքում են նրանից, որ իրենց անպարտաճանաչության հետևանքով մենք ավել ավտոբուս չենք գնել։ Չնայած որ մենք գնել ենք, ամեն տարի էլ գնել ենք, այս տարի էլ ենք գնելու ու ավելացնելու ենք ու որակը բարելավ ենք։ Եվ հետևապես սիրելի երևանցիներ, եւ ես խոսում եմ այն մարդկանց համար, ովքեր որ իրապես հասկանում են, թե ինչ է իրականում
այս տրանսպորտային համակարգը, ինչ է պատասխանատվությունը, ով ինչ չափով իր պատասխանատվության չափը ինչքան է, ես ձեզ խնդրում եմ աջակցել մեր վարորդներին, աջակցել մեր հասարակական կարգի պահպանության ծառայության աշխատակիցներին, անպարտաճանաչ եւ չվճարող քաղաքացիների դեմ պայքարում, որովհետեւ վստահաբար նրանք էլ քայլ-քայլ կվերադառնան ճիշտ ճանապարհին, բայց մի բանը մենք վստահորեն չպետք է հանդուրժենք, որ չվճարող անպատասխանատու քաղաքացին հələ մի հատ էլ կներեք, բայց հորթուբորդ գա ու խոսի իր իրավունքներից։ Ինչ իրավունքներից, ինչ իրավունք ունի մարդը, ով պարզ, պրիմիտիվ, ասենք, տրանսպորտը չի վճարում, հələ մի հատ է ինքը իրան հերոսացնում է այդ գործընթացում։ Այս կանցնե ասում եմ, աչքերը գետնին պահելով, ամոթից գետինը մտնի, հələ մի հատ է ելույթներ են ունենում։ Հələ մի հատ այդ մարդիկ ելույթ են ունենում։ Այս երևույթը պետք է լինի պախարակելի, պետք է լինի ամոթալի եւ որևէ մեկը չպետք է իրեն թույլ տա տրանսպորտից օգտվելուց չվճարի, որովհետեւ ինքը բեռա մեր բոլորի վզին։ Ձեր վզին, սիրելի երևանցիներ, ովքեր որ պարտաճանաչորեն վճարում եք։ Իրենք շաբաթական 2 ավտոբուսի չափ, 2 նոր ավտոբուսի չափ չեն վճարում։ Եվ այո, վարորդները պետք է շարունակեն իրենց աշխատանքը, մեր հասարակական կարգի պահպանության ծառայությունը պետք է շարունակի իր աշխատանքը, եւ սիրելի երևանցիներ, երբ որ դուք տեսնում եք, որ վարորդը դադարեցրել է երթևեկությունը եւ պահանջում է, որ ուղևորը կամ վճարի, կամ իջնի ավտոբուսից կամ տրոլեյբուսից, ես խնդրում եմ ձեր աջակցությունը վարորդին, որովհետեւ վարորդը կատարում է իր պայմանագրային պարտավորությունը, բայց առհասարակ իր քաղաքացիական պարտքը առաջին հերթին այս քաղաքի նկատմամբ եւ ձեր նկատմամբ եւ ես ձեզ վստահեցնում եմ, որ միաժամանակ հետո մենք այս կարգ ու կանոնը հաստատելուց հետո շարունակելով նոր տրանսպորտային միջոցներ ներմուծել Երևան քաղաք շատ ավելի որակով տրանսպորտ ենք ունենալու եւ այս աշխատանքում չպետք է դադար ունենանք, պարոն Կիրակոսյան։ Ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր վարորդներին, ես ուզում եմ նրանք բոլորը իմանան, որ իրապես մենք իրենց կողքին ենք, ամեն դեպքով ես անձամբ եմ հետաքրքրվում, ամեն միջադեպով եւ իրապես հիանում եմ իրենց զսպվածությամբ։ Պետք չի նյարդայնանալ, պետք չի ավել որևէ բառ եւ նախադասություն ասել, երբ որ մարդը չի վճարում, վարորդը թող դադարեցնի երթևեկությունը եւ պահանջի, որ կամ վճարին, կամ ավտոբուսից իջնեն։ Եվ մնացյալ քաղաքացիներին խնդրում եմ աջակցել վարորդին այս գործում, որովհետեւ հերիք եղավ, բոլ եղավ։ Հերիք եղավ, իրոք չափը լավ բան է։ Ամեն ինչի մեջ փաթեթավորելով, չգիտեմ, ասենք, տեսնում ես այդ վիդեոները նայում ես, երիտասարդ աղջիկներ են վերջին iPhone-ներով։ Ամոթ է, ժողովուրդ ջան, կամ ասենք մեծ մարդիկ են, երիտասարդ տղամարդիկ են, կանայք են, չոր միջին տարիքի, հələ մի հատ է իրավունքներից են խոսում։ Ինչ իրավունքից եք խոսում, սիրելիներս։ Ինչ իրավունք։ Միակ իրավունքը, որ այդ տեսակ մարդը ունի, ամոթից գետնին նայելն է։ Ինչ է նշանակում, եկել նստել է, չի վճարում, հələ մի հատ էլ տենց հորթուբորդ է գալել, ասում է, գիտեք, դու ասում է, իրավունք չունես չքշես։ Դուք հələ խոսում եք։ Շնորհակալություն, պարոն Կիրակոսյան, պարոն Բեջանյան, նույնը ձեզ է վերաբերվում եւ տրոլեյբուսի վարորդներին, նույնը այնտեղ պետքա տեղի ունենա, ես տեսնում եմ ձեզ մոտել են թվերը լավ եւ իրականում ես ձեզ վստահեցնում եմ, որքան էլ որ դժվար չլինի այս ճանապարհը, միասին մենք այս ճանապարհը անցնելով վերջապես այս հասարակական մեր հանրային տրանսպորտը կբերենք ինչ որ մի տրամաբանական նորմայի։